Սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, բարև ձեզ։ Թարմ ուղեղով հաղորդաշարն է եթերում։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք ասպարեզ ժուռնալիստների ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանին։ Բարև ձեզ, պարոն Բարսեղյան։ Վերջին ամիսներին մի շարք լրատվամիջոցներ, հավանաբար հասարակական գործիչներ, նաեւ թե իշխանական, թե ոչ իշխանական, ամփոփում են հետհեղափոխական տարին։ Խոսվում է շատ տարբեր բաներից, խոսվում է թվերից, խոսվում է գնանկումից կամ գնաճից, խոսվում է ներկրման քանակներից, ներկրողների քանակներից, բայց ես կարծում եմ, որ հեղափոխության արդյունքները մաթեմատիկայով չեն չափվում։ Կուզեի միասին փորձենք հասկանալ ընդհանուր առմամբ ինչի մասին է այս հեղափոխությունը, ինչի համար է ու մենք ինչ ստացանք հեղափոխության արդյունքում։ Այդ լավ է, որ հեղափոխության մասին ենք խոսում, մարդիկ կան, որոնք ասում են, ընդամենը իշխանափոխություն է, ընդամենը աթոռափոխություն է, եւ այլն։ Ընդհանրապես մաթեմատիկան լավ բան է։ Մաթեմատիկական իմաստով կարող եմ ասել, որ քաղաքական բանտարկյալներ, եթե ունենք մինչև հեղափոխությունը 60-ից 70 հոգի, հիմա չունենք։ Կարող եք անխմբել, որոնք համարում են, որ դեռ այնուամենայնիվ 1-2 հոգի դեռ կան որպես քաղաքական բանտարկյալներ։ Իսկ շուկայական թվերի հետ կապված ընդհանրապես պիտի ասեմ, որ շատ տարբեր մարդիկ մասնակցելով հեղափոխությանը ամենատարբեր ակնկալիքներ ու հետաքրքրություններ ունեցել, ուղղակի այդ ամբողջը համադրվել է եւ տեղի ունեցել այն, ինչ կոչվում է հեղափոխություն։ Չհամադրվեր, կլիներ հատվածական, ինչպես եղել է մինչ այդ մի շարք քաղաքացիական խմբեր, կուսակցություններ, իրենց կռիվներն են տվել իրենց հետաքրքրությունների շրջանակներում։ Չեմ բացառում, որ բազմաթիվ մարդիկ ուղղակի ակնկալում էին, որ ահա վերջապես թոշակը կբարձրանա, աշխատավարձը կբարձրանա, իրենց բնակարանային պայմանները կբարելավեն եւ այլն եւ այլն։ Եվ գուցե նրանց մի մասը հիասթափված է, թե բան անցել է մի տարի, իմ աշխատավարձ կամ թոշակը մնացել է նույնը, ուրեմն դա հեղափոխություն չէ։ Ես իմ ակնկալիքներն ասեմ։ Ես ակնկալում էի, որ մեր ազատությունները ետ կնվաճենք եւ այլևս մեր ազատությունների նկատմամբ ոտնձգության ռիսկը կնվազեցնենք։ Երբեք դա զրո չի լինում, միշտ ռիսկ լինում է։ Եվ իմ ակնկալիքը այս իմաստով արդարաց, ես դրա համար եմ դուրս եկել փողոց, ճիշտն ասած, որպեսզի կարողանամ օգտվել իմ սահմանադրական կամ համընդհանուր, այսպես ասած, իրավունքներից ազատորեն, որ ինձ մի քաղաքից մյուսը գնալու համար միլիցիկ չբռնեն, չտանեն, չփագեն, այսքան բան։ Արտահայտման ազատություն, որ լրատվամիջոցներին ոչ ոք չթելադրի, չճնշի, թե իրենք ինչ պիտի խոսեն, ինչ չպիտի խոսեն։ Այս մասերով իմ ակնկալիքները արդարացված են։ Գումարած նախկինում զանազան հանցագործությունների մեջ կասկածվող մարդկանց ի վերջո կանգնեցնեն արդարադատության առաջ, այդ պրոցեսը գնում է եւ ես համարում եմ, որ դա հակին երկար տևելու է, որտեվ այս մի քանի գործերն ու այս մի քանի մեղադրյալը չէ, որ պիտի պատասխան տան, ահագին մեծ թվով մարդկանց է սա վերաբերվելու։ Էլ ինչ կար սոցիալական իրավունքների հետ կապված, անշուշտ աղքատության այն մակարդակը, որը ժառանգել է Հայաստանի Հանրապետությունը նախորդ իշխանություններից 30%-ից ավելի, դա բարդ խնդիր է, եւ խտրականությունը, անհամաչափ զարգացումը, մարզը, համայնքային կամ տարածքային անհամաչափ զարգացումը եւ էլի ուրիշ խնդիրներ, որոնք դեռ իրենց լուծումը չեն գտել։ Մի հետաքրքիր բան ասեմ, մարդու հիմնարար իրավունքների մեջ մշակութային իրավունքներ էլ կան, մարդիկ պիտի կարողանան անխտիր կերպով հաղորդակցվել մշակութային արժեքներին։ Ես մայիսի վերջին անցած տարի հերթական դիմումը կրեցի իշխանություններին, արդեն նոր իշխանություններին, խնդրելով Գյումրիին վերադարձնել Մինաս Ավետիսյանի 4 որմնանկարները, որոնք Գյումրիից տարվել են 10-12 թվականներին կառավարության որոշմամբ։ Եվ մինչև հիմա սպասում եմ այդ նկարների վերադարձին, որովհետև համարում եմ, որ դա խտրական է։ Իսկ նամակին պատասխանը ստացել եք։ Այո, այո, երկու նամակ էի գրել, մեկը Շիրակի երկրագիտական թանգարանին իր խայտառակ պայման, պոակետա, 30 տարի ապրել էր պահեստային պայմաններում, հատկացնել Գյումրիում արդեն 6 տարի թափուր Գյուրպենկյանի անվան շքեղ հիվանդանոցի շենքը, որտեղ հիվանդանոցը տեղափոխվել էր նորակառույց Գյումրու բժշկական կենտրոն։ Այդ հարցը լուծվեց երևի թե 20 օրում կառավարության բոլոր առնչվող մարմինները նայեցին, պատշաճ ուսումնասիրեցին, ի վերջո կառավարության որոշմամբ այդ թանգարանին հատկացվեց այդ շենքը։ Սա լուծվեց երկրորդ հարցը, մի քիչ բարդ է,
որտեղ պիտի պատշաճ դրանք ցուցադրելու տեղ լինի Գյումրիում։ Ես համաձայն եմ իհարկե այդ մոտեցման հետ, բայց նախկինում ես նման պատասխաններ չէի ստանում։ Նախկինում ասում էին նպատակարար համար չենք համարում նկարները վերադարձնել, երկու նկարը կառավարական տանն է կախած, 100 հոգի է տեսնում, ուրիշ մարդ չի կարող, մեկը զվարթնոցի VIP-ում է կախած, էլի 100 հոգի է տեսնում, մեկ էլ հյուրերը, հյուրերի էլ բանուկոր չունեմ, դիկան կանգնեն Մինասավետիսյան վայելեն, մեկնելու սրահում է կախած 7 մետր բարձրության վրա խողովակների ֆոնին տարբեր գույներով լույսերի, մի խոսքով խայտառակ բան են արել ժամանակին, անունը դրել են փրկենք, և իբր թե փրկել են, էլի, հա, ասենք վերականգնել են, բայց տարել են, սա անհավասար, փրկել են իրանց համար, հա, որ պիտի վերականգնվի, հա, դե լավ էլ բան են արել, փող է ծախսվել այդ նկարների վերականգնման համար, վերադառնալով ետ, ասեմ, որ խնդիրներ կան իմ կարծիքով, որոնց լուծելու համար ահագին մեծ ժամանակ է պետք, հիմա ես օրինակ վարչապետի ստեղծած աշխատանքային խմբում եմ, մի 20 հոկանոց խումբ է, որի նպատակն է ուսումնասիրել Շիրակի լոռու արագածոտնի մարզերում աղետի կոտուց հետո մինչև հիմա մնացած բոլոր ժամանակավոր կացարանները, կցակառույցները, որտեղ մարդիկ են ապրում, որտեղ բիզնես են անում, խանութ է, վարսավիրանոց է, ԵՍՆ է, դրանց վերացման, այդ մարդկանց պատշաճ վերապնակեցման, դասակարգման, լուծումները գտնելու, լուծումները նախահաշվելու, թե այս խմբին բնակարանով ապահովելու կամ սոցիալական բնակարանով ապահովելու համար ինչ ծախսեր են պետք, մինչև հունիսի 30-ը այս աշխատանքային խումբը պիտի վարչապետին ներկայացնի իր ուսումնասիրությունը։ Հավանաբար Արցախից հետո երկրորդ ամենակարևոր հարցն է մեր պետության համար։ Երևի թե, գիտեք, դասակարգումները տարբեր են, ինձ իմ կարծիքով Արցախը, եթե Արցախը մենք դիտարկենք սահմանների պաշտպանության համատեքստում, անվտանգության, դե անվտանգություն արդեն շատ լայն ենք վերցնում, որովհետև աղքատություն նույնպես անվտանգության հարց է, եթե մենք խոսում ենք հենց ռազմական տեսանկյունից կամ ռազմաաշխարհագրական, երևի սահմաններ, Արցախ սահմաններ, հետոնոր աղետի կոտու պրոբլեմ, գուցե հետոնոր աղքատություն, պարտ է մի քիչ սա միանշանակ, տարբեր մարդիկ տարբեր մոտեցումներ ունեն։ Այսինքն այդ հարցում էլ եք առաջընթաց տեսնում հեղափոխությունից հետո։ Գիտեք, նախկինում երբ ասում էինք աղետի կոտի 3000 անոթեվան ընտանիք դեռ Գյումրիում բան, իշխանությունը ասում էր այսպես, թե ովքեր որ երկրաշարժից անմիջականորեն մնացել են անոթեվան, մնացել է 400 ընտանիք, թե դրանց էլ բնակարան կտանք, են մնացածը, որ ապրում են տնակներում, մեզ չի հուզում։ Էս է եղել իշխանության պատասխանը, ասում է, թե մենք ինչ անենք, ախպեր, աղքատեն ապրում են հիմա այդ մարդիկ։ Ճշմարտության էլեմենտ կա ստեղ, սակայն սոցիալական արդարության տեսանկյունից շատ անարդար մոտեցում է։ Ընտանիքը տուն է ստացել, կարիքից ելնելով վաճառել է, մի հատ տնակ է ճարել, մի տնակում ապրում է։ Ես ոչ չեմ ասում, այդ մարդկանց նորից պիտի սեփական տուն հատկացվի, շատ անարդար, բայց մտածել, որ ասել, դե մեզ ինչ, ախպեր ջան, հիմա դե տնակում է, թող գնա ապրի, մեզ ինչ, բամա, սա անարդար է։ Այս իմաստով նախկինում էլ ասել ենք, որ ժողովուրդ, դրանք տարբեր խմբեր են, տարբեր ճավախկիսներ, կախտած ընտանիքներ, կան տնակի մեջ են ապրում, հիմա ինչքան այդ տնակն էլ ավիրվում, այդ մարդկանց լուծումը ինչ է լինելու։ Ասենք, ախպեր, ապրեք ինչքան ուժերը, փող աշխատիք, ու համար տուն առ, մեր գործը չէ։ Ես համարել եմ ու համարում եմ, որ պետությունը անելիք ունի այստեղ։ Եվ այս մի զարգացումը, որի մասին ես հանձնաժողով աշխատանքային խումբը ստեղծվել է հատկապես այդ բոլոր խմբերին լուծումներ գտնել, այնպես որ հնարավոր ծրագրից հետո այդ երեք մարզ կամ երկրաշարժի տարածքում ոչ մի ժամանակավոր կացարան, ոչ իմ կցակառույց չլինի։ Գյումրիում լիքը դոմիկներ կան, որոնք կից տրված են սեփական տանը, որը փակում է, ասենք, մայթը։ Սա սովորական է դար, 30 տարի մարդիկ անցել, դարձել, տեսել են, համարել են, որ սա շատ կարիքավոր են բաման, ժողովուրդ պետք է լուծում գտնել դրան։ Սա է բացատրվել իշխանություններին և բարեբախտաբար ընկալվել է և ասել են, լավ, սա ցես աշխատանքային խումբ, իհարկե բոլոր մարզպետարաններից, համայնքապետարաններից մարդիկ կան, ես որպես ավականու անդամ հասարակական կազմակերպություններից, այս խումբը մինչև հունիսի 30-ը, ես իմ բոլոր ճանկերը տնում եմ անկեղծ ասած, որպեսզի վերջնական պատկերը քարտեզագրվի, դասակարգվի, նախահաշվվի, դրվի կառավարության սեղանին, ասվի, ժողովուրդ, աղետի գոտում, ժամանակավոր կացարաններում ապրողների, ժամանակավոր կացարանները հանելու, հարցը լուծելու գինը սա է, իմ նախնական աչկաչափով հաշվարկով խոսքը 40-45 միլիոն դոլարի մասին է, որը ոչ մի ֆանտաստիկա չէ, որը 12 թվին էլ ենք ասել, 13 թվին, ամեն անգամ ասել ենք, և ասել ենք, որ այդ թիվը կարելի է գոնե 3 տարվա վրա պաշխել տարեկան բյուջեից
10-15 միլիոն դոլար հատկացնել, այդ հարցը արմատապես վերջնականապես լուծել։ Քոչարյանի ժամանակ եղել է մասնակի լուծում, մնացել է ահռելի թվով անօթևան։ Սերժ Սարգսյանի ժամանակ եղել է մասնակի լուծում, իհարկե խոստացվել է, որ մենք արմատապես կլուծենք, բայց մնացել է այս պրոբլեմը։ Հիմա իմ հիշելով մոտ 7500 ժամանակավոր կացարան կա այս 7-3 մարզերում։ Բոլորում չէ, որ մարդ է ապրում, բոլորը չէ, որ կացարան է, կա, որ ասենք խանութ է, Վարսավիրանոցը, ինչ-որ մի բան է, սա պիտի արմատապես ամեն դեպքում է չինությունները, կարծում եմ, շատ հոգեբանական լուրջ ազդեցություն ունեն և բնակիչների վրա տարածքի ֆիզիկական ճնշում է այդ։ Այդ ընդհանրապես ապրելու տարածք չէ, հասկանում եք, երբ որ մտնում եք տնակ ու չիմացած տեղը ոդդ տնում եք, որտեղ տարբեր կարպետներ են փռած լինոլյումներ, չգիտես ու ոդդ խրվում է կես մետր մեջը, տանտիրուհին գիտի, որ այդտեղ արդեն փտել է, հա, հասկանում ես, որ պրծավ, ասենք, առնետները վազեն տալիս, սա ես, ասենք, չգիտեմ, երևի 25 տարի խոսում եմ ես այս մասին, բացադրել ենք, գրել ենք, լիքը թղթեր ենք գրել, միշտ ստացել ենք, փող չկա, ժամանակապտե մենք ինչ անենք, ասենք, մարդը այդպես տուն են ստացել, մի կեսը գնացել է նոր բնակարան, են մի կեսը մնացել է դոմիկի մեջ, մենք ինչ անենք, թող յոլա գնան։ Հիմա այս բերածս օրինակի դեպքում ես տեսնում եմ շատ լուրջ վերաբերմունք այս խնդրին։ Պետական պաշտոնյաներ են եկել, անունները տալը պարտադիր չէ, այդ մարդկանց հետ գնացել ենք տնակներ, տեսել են ինչպես են ապրում, իսկապես հասկացել են, որ սա պրոբլեմ է, գետոյացումը պիտի վերացվի, այսինքն այս մարդիկ այդպիսի խավ չպիտի ունենանք մենք Հայաստանում այդ տեսակ ծայրահեղ աղքատության մեջ ապրող։ Խայտառակ բաներ կան, չեմ ուզում հիմա պատմել դեպքեր, էլի թե ինչեր են, ինչեր չեն, դա մի վերքերից մեկն է Հայաստանի, եթե այսպես ասենք, առաջնահերթությունների մեջ գուցե երկրորդ, երրորդ, չորրորդ տեղում է։ Հայաստանի համաչափ զարգացումը կարող է լինել ընդհանրապես բանալիներից մեկը։ Հիմա այս ամբողջը ազգային ժողովի տարբեր հանձնաժողովներ, ես ինչքան տեսնում եմ, ինչքան շփվում եմ հետները, նայում եմ, որ շատ լուրջ ուշադրության տակ են առել, շատ բան չի երևում, հրապարակավ, ասենք ինձ տարբեր հանձնաժողովներից գրվում են, ասում են, առաջարկություններ ունեք այս հարցով, նախագծեր ենք մշակում, ունեք, տվեք հիմա, հանրային լսումները տեսնում եք, որ պարբերաբար լինում են։ Ես ընդհանրապես ազգային ժողովին առաջարկել եմ, որ ոչ միայն իշխող թևին, այլև մյուս հնարավորինս շատ օգտագործել ժամանակավոր հանձնաժողովների կամ քննիչ հանձնաժողովների գործիքը, որը նախկինում քիչ է օգտագործել, պետք է հիշեք, մազուտի գործ, մարտի 1 ու երևի 1-2 դեպք էլ կարող է եղած եղնի, բայց հիմա բազմաթիվ խնդիրներ կան կուտակված, որ արժե ուսումնասիրել, և ամենալեգիտիմ մարմինը, որ պիտի դրանով զբաղվի, մանավանդ խորհրդարանական պետության մեջ, կարծում եմ, որ ազգային ժողովի հատուկ հանձնաժողովներն են։ Կարճաժամկետ հանձնաժողովներ ստեղծվեն, մինչև հարցը կարգավորվի, ասենք, հետո վերադառնան իրենց։ Գրեթե բոլոր քաղաքներում կանաչ տարածքներ են սեպականաշնորվել տեղի տեղական իշխանությունների, մարզային իշխանավորի, քաղաքային իշխանավորի կողմից։ Կադաստրի վկայականը տակ է, ասենք, այգին է սա, այգու մեջտեղում, անկլավային, ասենք, ռեստորան է, որը ունի սեպականության վկայական։ Մարդը ժամանակին եղել է իշխանություն, հարմարեցրել է, սղացրել է, դարձել է տեր։ Այսինքն այդ ամբողջը պետք է քննեն, ինչ ես անում, լավ, մի կադաստրի վկայականը ձեռում է արդեն 10 տարի, կամ շենքեր, շքեղ շենքեր, որոնց վթարայնության աստիճանակեղծ, չգիտեմ ինչ փաստաթղթերով այն ժամանակ նվազեցրել են, բարձրացրել են, ավելի ճիշտ, ջրի գնով առել են, ոչ մի բան չեն արել, ու տարիների ընթացքում ինքը իր վթարայնությամբ հասել են աստիճանին, որի ժամանակ, որի մասին տեղեկանք էր վերցրել 10-15 տարի առաջ, բայց կարողացել է ետ գցել իր գերդաստանի անունով, աղբոր անունով, քրոջ անունով, չգիտեմ, մյուսի անունով, այս հարցերը շատ ծանր, ահագին ջանք ու էներգիա պահանջող խնդիրներ են, որոնք պետք է լուծվեն։ Պարոն Բարսեղեն, կուզեի նաև հետհեղափոխական Հայաստանի հենց առաջի պերիոդի նշանակումների մասին խոսենք, խոսքը գնում է ուժային կառույցների, ուժային և մեր ոստիկանական կառույցների նշանակումների մասին։ Ես գիտեմ, որ դուք շատ լուրջ փորձ ունեք մինչ հեղափոխական ոստիկանության հետ շփման, ԱԱՑ-ի հետ շփման, թե որպես իրավապաշտպան, թե որպես հասարակական դատարաններ են կանչում։ Ուզում էի հասկանալ, արդյոք այն մարդիկ, որոնք որ մեծ հաշվով նույնն են մնացել, հա, պարոն Վանեցյան ազգային անվտանգության փոխգնդապետ էր, թե գնդապետ էր մինչև հեղափոխությունը, պարոն Օսիպյանը համարյա թե հեղափոխական բոլոր փողոցային երևույթն է, ես ձեր վեճն եմ հիշում պարոն Օսիպյանի հետ,
էլեկտրոէներգիայի շարժման, երբ դուք քննարկում եք, թե տատուն դա նորմալ բան է, թե նորմալ բան չի, այդ տպավորվել է իմ մեջ։ Հիմա այդ մարդը նախարար է, Նոր Հայաստանի ոստիկանապետն է, նախարարն է, պրակտիկորեն նախարարի կարգավիճակով։ Արդյոք դուք աշխատելա ոչում տեսնում եք փոփոխություն ու արդյոք հավատում եք նրան, որ հին կադրերով հնարավոր է ստեղծել նոր դատախազություն, նոր ոստիկանություն։ Ես շնորհակալություն, ես համարում եմ, որ մարդիկ, ովքեր իրենց տարիների աշխատանքով ցույց են տվել, որ իրենց հարմար ողականության գենը կատարելության է հասցվել, իրենք իրավունք չունեն լինելու Նոր Հայաստանում պաշտոնյաներ։ Ի նկատի չունեմ, որ պաշտոնյան պետք է շարունակ վերադասի թեման դվզի, բայց ռևիզիոնիստական, քննողական, քննադատողական հայացքը շատ կարևոր է ընդհանրապես խնդիրների լուծման համար։ Հարմար ողականությամբ Կոլոմբոսին, որ ասենք, այդքան տշեցին, մարդը գնաց, ապացուցեց, որ չէ, ինքը հավատում էր մի բանի, որը մերժելի է, լավեր, որ չվառեցին, էլի այդ մարդուն։ Հա, հիմա ես վստահ եմ, որ եթե տեսականորեն, ասենք, Սերժիկ Սարգսյանն է գիշերը գալիս իշխանության, ինքը, որ ասենք, Օսիպյանին հրամայի, որ դի առավոտ հարցակվել ձեզ, ասենք, ցուցարարներին, ինքը կգնա նորից նույնը կանի, թող չասի չեմ անի, թող չասի ես փոխվել եմ, ինքը չի կարող նկատել, որ ինքը փոխվել է, թե ոչ։ Այս տեսակ պրոբլեմներ եմ նկատում, ընդհանրապես չբացառենք բարեխղճության հրաշափառ վերակերպավորումը, հա, մարդ էս մեկ էլ տեսար կարող է իսկապես մեկ տարի մտածել է եւ արդեն հիմա համոզվել է, որ չէ, ժամանակին սխալ է արել, բայց չի խոստովանում մեզ, չհասկ։ Ինձ համար շատ կարևոր է, որ այդ պաշտոնյաները կոնե հետ հայեցում ունենան և կարողանան արժանապատիվ կերպով ափսոսանք հայտնել իրենց կատարած սխալների, երբեմն անօրինական հրամաններ կատարելու համար, ոչ միայն Օսիպյանի, այլև ամենաշարքային ոստիկանի հետ, ոստիկանը, որը մարդ է ծեծել կամ ավտո է ջարդել, ոչ միայն անցած տարի ցուցարարի ավտո կամ ճանապարհ փակողի ավտո, այդ մարդը չի կարող պրծնել միայն այն արտահայտության, որ կներեք, ասենք, հրաման եմ կատարել, տուն էինք պահում, էլի մենք հավ չէինք պահում, էլի մենք էլ էինք տուն պահում, էլի, բայց մենք չէինք վարվում այդպես։ Այս մարդիկ պիտի կոնե ափսոսանք հայտնեն։ Ես արդեն մի քանի անգամ ասում եմ, դա մեզ ցույց կտա, որ մարդը իսկապես ներհայեցում է ունեցել, ինքն իր գործողությունները վերլուծել է, սա պարտպան է, որտեղ իրենք ամբողջ օրը իրենց միջավայրում են, որտեղ եղել են նախկինում, իրենք իրենց շրջապատում են, դրանից ինտերկոմունիկացիա կամ արտաքին շփում եղել է հեղափոխության ժամանակ, երբ որ ժողովուրդը շփվել է, ոստիկանին լուտանք է տվել կամ գրկել, պաչել է, տրել է տեղը, հա, այդպիսի լիքը օրինակներ, այդտեղ եղել է երկու աշխարհների շփում է եղել, երկու աշխարհներ այդ մի ընթացքում հաղորդակցվեցին իրար հետ, բայց դրանից հետո չգիտեմ ինչպիսին է այդ շփումը եւ ներհայեցում արդյոք տեղի ունեցել է թե ոչ։ Իսկ ընդհանուր առմամբ համարում եմ, որ այդ մարդիկ պիտի այլևս պաշտոններ չզբաղեցնեին, առավելևս դատավորները, դատավորների մի մասը, ոչ բոլորը իհարկե, կենտրոնական ընտրական հանձնաժողովի քաջերը, որոնք երեսիդ նայելով զորում էին օրենքի թերությունը հոգուտ իշխանության, մեկնաբանում էին իշխանության օգտին, կամ ասենք են սահմանադրական կոչված գրասենյակի ժողովուրդը, որոնք բոլոր բողոքները մերժել են ընտրությունների կեղծիքների հետ կապված, մերժել են հոգուտ գործող իշխանության։ Հիմի, լավ, ես ասենք, թե փոքր ժամանակվանից նեղացած եմ Կակիկ Հարությունյանից, կնդակը սպռնել, պատրել էի ընդհանրենք, փողոցում ասենք մարդկանց հարցրեք, թե համարում եք, որ Կակիկ Հարությունյանը կարող է լինել պատշաճ արդարադատության մարդիկ, Հրայր Թովմասյանը կարող է լինել սահմանադրական, մեր պատկերացրած սահմանադրական դատարանի նախագահ, կարող են փոխվել մարդիկ։ Ես կարծում եմ, որ կոնկրետ այդ ինստիտուտի հարցը ամենաբարդ հարցն է, ինչքանով որ ես եմ հասկացել սահմանադրական դատարանի, որտեղ եթե ես ճիշտ եմ հասկացել օրենքի բովանդակությունը, իրան հետ կանչելու մեխանիզմները կամ գոյություն չունեն կամ ֆանտաստիկ բարդ են, այսինքն ո՞նց եք պատկերացնում այդ հարցի լուծումը։ Ես կարծում եմ, որ դա անցումային արդարադատության համատեքստում պիտի լուծվի, այո, դա պիտի գուցե սահմանադրության փոփոխություններ պիտի նախատեսվեն դրա հետ կապված, ընդհուպ մինչև 4-րդ հանրապետության հռչակում, եթե պետք է դրա համար, եթե իհարկե գլխի չեն ընկնում, որ պիտի ելնեն բոլորով խմբով, քանի հոգի, դե ոնց որ չեն ընկնում, գնան դե դեմ ասում, այսինքն մեկ տարի շարունակ այս մարդիկ համարում են, որ թե ինչ են կարել, ինչ են կարել, ինչ է ուզածները, լավ, էլի աշխատել ենք, հիմա էլ կշարունակենք աշխատել, ասենք Եղիշ Դավիթ Հարությունյանի պես,
մի եղիր, ասենք Կակիկ Հարությունյանի պես արգելի Պաշտոնյան, Պաշտոն չի զբաղեցնում, մարդը հասկացել է, աչ է քաշել, հա, խոսում են Կոստանյանի պարբերաբար, Կոստանյանի վերադարձի մասին են խոսում, ասենք զոնդաժ են անում, ում թևից են անում պատկերացում չունեմ, քաղաքական իմաստով ասում եմ, թող լպախտը փորձի էլի, թող փորձեն են մարդիկ, ովքեր շարունակ պաշտպանել են պետության զավթումը, պետության զավթարարների քաղաքականությունը պաշտպանել են ինչպես կարողացել են, մի նամակով մեզ կրողի ծոցը ղրգելու հնարքներով, հիմա էլ կան պաշտոնյաների մեջ բազմաթիվ, որոնք շատ ակնհայտորեն էլի արդարությանը դեմ որոշումներ են կայացնում, հիմա էլ կան, ասենք դատախազությանը բողոք եմ ուղարկել, որ Երևանի ավականու անդամներին տրված փողերը, չգիտեմ էլ ինչ անուն տամ դրան, անօրինական են եղել Երևանի բյուջեից, $300,000 կարգի փող, 13-ից 17 թվականներին Երևանի քաղաքապետը հատկացրել է ավականու անդամներին որպես կատարած ծախսերի փոխհատուցում. Տարոն Մարկարյանի ժամանակ հարցնում էինք, այդ կատարած ծախսերի ապացույցը ունեք, ասում է, չէ, օրենքի մեջ գրած է, որ իրավունք ունեմ փոխհատուցել եմ, ասում եմ, բայց օրենքի մեջ բառացի գրած է, կատարած ծախսերի փոխհատուցում, որպես ավականու անդամ կատարած ծախս, բենզին ես լցել, գնացել ես զեյթուն, զրուցել ես, լավ ես արել, այդ բենզինի կտրոնը կատարած ծախսի ապացույց է, չունենք, դիմել եմ ՀԿՑ-ին, ՀԿՑ-ն քրեական կոչ չի հարուցում համայնքային միջոցների վատնումների համար, բողոքում եմ դատախազությունը, ասում է, չէ, նորմալ է, սա օրենքով է, այդ նշանակում է, որ քաղաքապետը ծախսել է փողեր առանց դրատակ հիմքեր տնելու, դա նշանակում է, որ եկուս մյուսօր Հայաստանի բոլոր ավականիների 502 ավականու կազմ ունենք Հայաստանում, 5-ից մինչև 65 հոգի, բոլոր մնացած անդամները կարող են դիմել իրենց համայնքների ղեկավարներին, ասել, օրենքի մեջ գրած է, որ դու պետք է փոխադուցես մեր Երևանում, փոխադուցել են առանց ծախսի ապացույցի, դու էլ մեզ տուր մեր փողերը, հլը թող փորձեն չտալ, ապացույց չկա, հիմա դատախազը Սերժիկ Սարգսյանի ժամանակվա դատախազն է, մարդը օրենքի մեջ գրած է, որ կատարած ծախսերի դիմաց, ախպեր կատարած ծախսի մի հատ ապացույց տրեք տակը, դե չկան այդ ապացույցները, այսինքն շաբաշ են տվել, հոնորարել չեմ, ու հոնորար լիներ, պտի եկամտը հարկ վճարեին բաները, ավականու անդամները, ռոջիկ չէ, օրենքով չի կարող ստանալ, եւ այլն, այդ որպես ինչ եք տվել այդ փողերը, տվել եք, որ յանի լավ մարդ են, կնան գան բան, հա, ավականու նիստերի, թե գոնե կնան կան ավականու նիստերի, ախպեր տաքս ու փողի չափ փոխադուցեք, հասկացանք, տա ամսական նվազագույն աշխատավարձի չափով, 40,000, հետո 50,000 դրամ, եւ այլն, այս տեսակ խնդիրներ են, ինձ մնար երևի մի 500 պաշտոնյա պիտի տուն գնար, որ Բարսեղյան, ստեղ 500 պաշտոնյա տուն գնալու մասով էլի կադրային լուծումներին վերադառնանք, հա, եթե 500 պաշտոնյա ուղարկում ենք տուն, արդյոք մենք ունենք այլ ընտրանքային մյուս 500 պաշտոնյա? Ինձ թվում է, որ ունենք, ինձ թվում է, որ կլինեն ամփորձ եւ սկսնակներ, բայց ոչ փչացածներ, հարմար ողականության կենի կատարսիսին չհասած լիքը մարդիկ կան, որոնք որ ասենք կարող է գալ սխալը անել, բայց ոչ դիտավորություն, դա խնդիրը մոտիվացիան է, սխալը ոչ անել, չչարաշահել եւ այլն եւ այլն, տեսել եք ֆուտբոլի մեջ ուշադրություն դարձրեք, որ պահեստայինները սովորաբար ելնում եւ ինչ որ գոլեր են խփում, էլի սրանց որպես կանոն անտեսում են, տնում են երկրորդ պլան, դեպան ես էլ ելնում է, մեջի մոտիվացիան ահրելի է, ելնում ասում է, դում էիք տրել սկամեիքին, կներեք, պահեստային նստարանին, տեսեք ինչ եմ անում, այսպիսի բազմաթիվ օրինակներ կան, ես վստահեմ, որ այդ դեպքը չէ, որ դատավորների դեպքում ծանր է, օրինակ տարբեր գնահատականներով 30-ից 50-60% պիտի դատավորների փոխվի, խարաբ են արդարադատության, արդարադատ լինելու տեսանկյունից իրենք ապացուցել են, որ իրենք փչացած են, իրենք չեն կարող արդարադատություն իրականացնել, հասկանալի է, որ 60%-ին տուն ղրկելը նշանակում է աղետ, մեծ հաշվով մի անգամ մի տումնավոր սխալ վճիր կայացրած դատավորը արդյոք կարա հետագայում, իսկ դա նշանակում է, որ այդ դատավորի վրա ինչ-որ մեկը կոմպրոմատներ ունի, եթե ինքը մի տումնավոր դիտավորությամբ ինչ-որ մի բան է արել, պատահական սխալները չքննարկենք, բոլորն էլ սխալվում են, եթե կա պատվեր է եղել վերևից, չէ, հաստատ վրեքը կոմպրոմատներ ունեն, դավտարով ինչ-որ բաներ ունեն, սպասել, որ այս մարդը կարող է ինքը
լավագույն մաղումներով ուզենա արդարադատություն իրականացնել, բայց ինքը միշտ կաշկանդված է լինելու իր կենսագրությամբ. Սա բարդ բան է. Հիմա դատավորներին վերադառնալով, այդ մարդկանց, օրինակ, ես պատկերացնում եմ, որ այդ զտումը պիտի տեղի ունենա, ասենք թե, տարեկան 10-15% չափով։ Այսինքն սահուն անցում պիտի տեղի ունենա։ Լավ կլինի, որ հասկանա, ելեմ, մացոներ կան, տաթոներ կան, այնտեղ բաներ կան, տավարացյաններ կան, բաներ, խայտառակ որոշումների տեր մարդիկ են, այս մարդկանց պիտի, մեկը պիտի ասի, այնգեր, այս դու տեղյակ չես, ելեմ, լուսամուտից դուս նա ինչ է տեղի ունեցել, մնացել են իրենք իրենց ակվարիումի մեջ, հա, և սպասել, որ իրենք արդարադատություն են իրականացնում, հասկացան, գործադիրը չի ճնշում, չի թելադրում, չի զանգում ասում այսպես արեք, եթե չի ասում, չկա այդ թելադրանքը իշխանության մյուս թևերի կողմից, ով ասաց, որ իրենք արդարադատություն են իրականացնելու, էլ չեմ ասում մասնագիտական տգիտությունը, էլի, մարդել կա, ասենք, բավարար գիտելիքներ չունի, բոլորը չեն, որ արդար ճանապարներով են հայտնվել, այդ շտկելի, ասենք, գիտելիքի պակասը աղետալի չէ, էլի, բայց որ մարդը ակնհայտորեն ելել արդարության թեմ վճիռ է կայացրել այդ մարդուն, լավ, նամուս չունեք, արժանապատվություն չունեք, սուսուպուս ելեք, հեռեցեք, էլի, կամ ներողություն խնդրելու կարողությունն էլ է, բան, կարող եք խնդրեք, հանրությունը կասի, մարդը ապաշխարեց, և այլն։ Պարոն Բարսեղյան, ընդհանուր առմամբ գալիս ենք այն եզրակացության մեր զրույցում, որ դրական միտումներ կան, ընդհանուր առմամբ հեղափոխությունը մեծ հաշվով կարելի ասել, որ փրկեց Հայաստանը մի շարք բաներից։ Ինչ կարող ենք անել մենք, ասելով նկատի ունեմ քաղաքացիները, որ տեմպերը մեր բարեփոխումների, եթե ոչ արագանան, այլ գոնե մնան նույնը, այսինքն որ մենք չունենանք այդ ճանապարհ վստահաբար։ Կարծում եմ, որ այն բարեխղճության պահանջատիրության մղումը, որ մարդկանց փողոց հանեց ի վերջո, ճիշտ է, դա տեղի ունեցավ սերնդափոխության արդյունքում, քաղաքական տարբեր կռիվների մեջ մկրտվելուց հետո, չլիներ ճնշվեր արյան մեջ, երկու տարի հետո էր լինելու, ես տարակույս չունեմ, էլի, պիտի լինել պահանջատեր, քաղաքացիական պահանջատեր լինել, ուրիշ բան չկա, մարդիկ պիտի շարունակեն իրենց զգալ որպես իշխանություն և պայմանական իշխանություններին համարել որպես իրենց աշխատողը, ծառան։ Այս գիտակցությունը ինչքան երկար է պահվում, Հայաստանը այնքան արագ է բարենորոգվում։ Հենց այն պահին, որ հանկարծ բախտ աստված չտա, բախտերը չփորձեն այդ իշխանության մարտիկ նորից սկսեն թելադրողի դիրքեր գրավել, կսկսի պետության զավթումը, համակարգի զավթումը, ազատությունների զավթումը և այլն և այլն, պահանջատեր լինել, սա է հիմնական բանալին, լինել երկրի տերը, զգալ, որ ինքն է հենց Հայաստանի Հանրապետությունը, և այդպես եղավ, զգացինք և հաղթեցինք, էլի, հանկարծ նահանջ եղավ, բան եղավ, տանուլ ենք տալու, կարծում եմ, որ բանը դրան չի հասնելու։ Շնորհակալություն, պարոն Բարսեղյան, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, ցտեսություն։